Հայ ժողովուրդն առաջինն էր աշխարհում, որ ճանաչեց քրիստոնեությունն իբրև պետական կրոն, իր սրտում ամրացնելով հավատի լույսն ու հոգևոր արժեքները։ Այդ պահից սկսած քրիստոնեությունը դարձավ ոչ միայն հավատք, այլև մեր ինքնության հիմնասյունը, ներթափանցելով կրթության, մշակույթի ու ազգի կենսակերպի բոլոր շերտերը։ Ուղիղ 20 տարի առաջ Ամենայն Հայոց Կաթողիկոսի նախաձեռնությամբ Հայոց եկեղեցու պատմություն առարկան դարձավ դպրոցական ծրագրի պարտադիր բաղադրիչ։ Այն սերունդներին փոխանցում էր ոչ միայն պատմություն, այլև ծանոթացնում էր իրենց ժառանգությանը, խորացնելով ինքնությանը հարազատ մնալու գիտակցությունը, իբրև աշխարհասփյուռ հայության միասնականության երաշխիք։ Չնայած Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի ջանքերին, 2 տարի առաջ կառավարությունը դպրոցական ծրագրից հանեց Հայոց եկեղեցու պատմությունը որպես առանձին առարկա։ Հարցի լուծումը շարունակում է Վեհափառ Հայրապետի ուշադրության կենտրոնում մնալ, քանի որ այն ճամփա է դեպի հավատք, ինքնություն ու հայրենիք։